Ընդանիք, որ աշխատում է Հայաստանի գյուղական համայնքներում, սա մի շարժում է, որ մենք սկսեցինք 14 հոգանոց թիմով, մենք գյուղական համայնքներ ուղարկում էին ուսուցիչ առաջնորդներ, ովքեր պիտի գնան, այնտեղ դասավանդեն 2 տարի շարունակ և ապահովեն կրթության հավասարություն բոլոր աշակերտների համար. Օրինակի համար նշեմ, որ կրթության գիտության մշակույթի այս փոքրիկ կողմից վերջերս հրապարակված եկույթի համարը Հայաստանում տարեկան կտրվածքով մոտ 600-ից 700 ուսուցչի պակաս կա։ Պատկերացնում եք, այսինքն այդքան առարկա չի դասավանդվում և երեխաները դուրս են մնում առարկաները սովորելու դասաprocess-ից։ Եվ մեր դասավանդի Հայաստանի 2050 թվականի խոսման հիման վրա, մենք 2050 թվականին պիտի ունենանք մոտ 360 ուսուցիչ առաջնորդ, ովքեր պիտի դասավանդեն Հայաստանի տարբեր համայնքներում, և այնտեղ մոտավորապես Հայաստանի աշխատակիցության 25%-ին պիտի դասավանդեն։ Սա հսկայական թիվ է, և պատկերացնում եք այս ուսուցիչ առաջնորդներին հավաքագրելու և ծրագրի անխափան գործընթաց ապահովելու համար մեզ անհրաժեշտ է նաև անձնակազմ, որ այդ ամենը իրականացնի։ Եվ անձնակազմը կտրուկ աճեց, և մոտավորապես 2019 թվականին մենք բախվեցինք մի շարք խնդիրների հետ, երբ անձնակազմը կտրուկ աճ տեղի ունեցավ, թիմում փոխվեց մշակույթը, ձևավորվեց անցումային շրջանում ձևավորված մշակույթ, հաղորդակցության նորմերը, որոնք որ մենք ունեինք փոքրիկ թիմի համար, այդպես չէինք գործում մեծ թիմի համար, և եկել էր ժամանակը, որպեսզի մեծ փոփոխություններ կատարենք։ Գոտեսկի համար նշեմ, որ հիմնադրամը ամեն տարի մասնակցում է Boston Consulting Group-ի կողմից իրականացող Engaging for Results հարցմանը, և այս հարցման արդյունքների համաձայն մենք 2019 թվականին գաղափարեցինք վերջին հորիզոնական։ Մինչ այդ 4 տարի շարունակ հիմնադրամը մասնակցել էր այս հարցման և լավագույն քարերում էր եղել։ Համաձայն այս հարցման մենք թիմում ցածր մակարդակի վրա ենք գտնվում կատարողականը, թիմակիցները ոչ էին մեր թիմային ոչ հաղորդակցությունից, ոչ իրար հետ համագործակցությունից, և նաև զգող էին թիմը ընդհանուր կառավարումից։ Եկել էր ժամանակը, որպեսզի մենք հիմնարար փոփոխություններ իրականացնենք։ Այս փոփոխությունները պիտի լինեին դանդաղ, բայց արմատական, որպեսզի թիմը ևս կարողանար այդ ամեն ինչը մասնել, և առանձնացրեցինք թիմս այլ կոմպոնենտների, առանձնացրեցինք 3 հիմնական առաջնահերթություններ, դրանք էին ներդիմային պատշաճ հաղորդակցությունը, ընթացակարգերի և միասնական գործիքակազմի ներդրումը և կատարողականի և կրախուսման մեխանիզմների ձևավորումը։ Հիմա առանձին սրանք բոլորին կանդրադառնամ։ Նախ ներդիմային պատշաճ հաղորդակցության շրջանակներում ուզում եմ նշել, որ պարբերաբար իրականացրեցինք, կազմակերպեցինք թիմային հավաքներ, որպեսզի թիմը կարողանա միասնաբար ձևավորել այն բոլոր նորմերը, որը ինքը հետագայում իր աշխատանքային պրոցեսում պիտի օգտագործեն։ Եվ մենք առաջնորդության ժամեր իրականացրեցինք, յուրաքանչյուր ապահովագրվածքով, ոսկի թիմը հավաքվում է մի տեղում, և այս առաջնորդության ժամերը իրականում մի քանի
մի քանի նպատակին հետապնդում, նախ թիմակառուցման և հետո արդեն միասին աշխատելու, միասին համագործակցելու և միասին են այն բոլոր նորմերը սահմանելու, որոնք հետագայում պիտի օգտագործվեն մեր թիմը։ Սահմանվեցին մշակութային նորմերին համապատասխան հարթակներ և հստակեցվեցին հանդիպումների, քննարկումների և հաղորդակցության մեխանիզմները։ Ուզում եմ նշել, որ սա շարունակական պրոցես է, որին ամբողջ թիմը կարողացած մասնակցել և ժամանակի ընթացքում մենք նաև մշակեցինք մեր հիմնադրամի շահառուների միջոցով, մշակեցինք նաև մեր տեսնակալը։ Մենք ներգրավեցինք մեր դպրոցի տնօրեններին, աշակերտներին, աշակերտների ծնողներին և բոլորի մեր անձնակազմի ինչպես նաև բոլորի մասնակցությամբ ձևավորեցին նաև Դասավանդի Հայաստանի քոչարին։ Ինչ է իրենց ներկայացնում քոչարին, երևի ձեզնից ոմանք լսած կլինեն քոչարի մասին, գիտեք, որ Հայաստանի տարբեր համայնքներում քոչարին տարբեր առանձնահատկություններ ունի, բայց ընդհանուր պարը ունի նույն տեսքն, այո, և մենք էլ և խորհրդանշում է միասնականություն։ Եվ մենք էլ մեր քոչարի հիմքում դրել ենք մեր գաղափարախոսությունը, մենք աշխատում ենք Հայաստանի բոլոր համայնքներում, և բոլոր համայնքներում մենք հաշվի ենք առնում տվյալ համայնքի առանձնահատկությունները, բայց դասավանդում ենք հույս և սեր և մեր աշակերտների մեջ սերմանում ենք միասնականության գաղափարը։ Եվ այսպես աստիճանաբար մենք ձևավորեցինք բոլոր այն նորմերը, որոնք թիմը այս պահի դրությամբ այլում կերպով հետևում է և նաև սիրով օգտագործում է և նաև մեր տեսնականը։ Հաջորդ ուղղությունը, որը որ առանձնացրեց, դա ընթացակարգերի միասնական գործիքակազմի ներդրումն է։ Նախ ուզում եմ ասել, որ մենք նախկինում են ունեինք ընթացակարգեր, սիրում գրված, որոնք բոլոր տարբեր նպատակների համար էին և տարբեր իրավիճակների։ Սակայն սրանք այլևս չէին համապատասխանում մեր թիմի կարիքներին։ Մեր թիմում պետք է մի այն բան, որ ավելի համապատասխան կլիներ։ Եվ մարդը ռեսուրսների թիմը նախաձեռնել անձնակազմի ձեռնարկ փաստաթղթի պատրաստումը, և այս փաստաթղթը իր մեջ ներառեց բոլոր այն ընթացակարգերը, որոնք որ մենք նախնին գրված, բայց ավելի հարմարեցված մեր մեծ թիմի կարիքների։ Եվ ձեռնարկը ստեղծելուց հետո շատ կարևոր է, որ մենք այն իսկեցինք թիմի հետ, ստացավ թիմի կողմից հետադարձ կա և առաջարկություններ։ Այդ ամբողջը նորից արտասովորվեց մեր ձեռնարկում և հետագայում արդեն դարձավ ես համար գործող փաստաթուղթ։ Այսինքն ձեռնարկի ստեղծումը ինքնանպատակ չէ և կարևոր է, որ թիմը ինքը ընկալի, հասկանա, համացան լինի և հետագայում նաև կիրառի։ Միասնական գործիքակազմի ներդրման մասին ուզեմ մի փոքր խոսել, դեռևս 2018 թվականից մենք ձեռք ենք բերել հասկանա հարթակը, բայց չենք օգտագործում, փոքր թիմերի մակարդակով ենք այն օգտագործում, դեռ շատ են հաստատ ունեն, որ հասկանա են օգտագործում, թելո են օգտագործում։ Մեր թիմում հասկացանք, որ պետք է մեկ միասնական գործիք ունենանք և մտածեցինք, թե ինչ անենք, որ հասնենք դրան, որ ողջ մեր աշխատանք ամփոփված լինի մեկ հաստատում։ Մենք կազմակերպեցինք տարբեր թրեյնինգներ, վորքշոփեր, և այս ամեն ինչը աստիճանաբար և ամիսների, ինչպես նաև տարիների ընթացքում մենք կարողացանք տարբեր ձևաթուղթեր պատրաստել, օրինակ one-on-one հանդիպումների համար կամ միջնիմային պրոյեկտների տարբերների իրականացման համար և կարողացանք, որ այս պայմանությամբ մեր թիմը ամբողջությամբ օգտվում է մեկ միասնական հարթակի, այդ հարթակը Հաստանն է, և մենք այդպես ամփոփում ենք մեր ամբողջ աշխատանքը, սկսած մեր տարեկան պլանավորումից, բոլոր ճաշնակետները և ամեն ինչ պլանավորում ենք դնում արտակում և կարողանում այն օգտագործել և ինչպես է նաև պլանավորված տարի ունենա։ Հաջորդ ուղղությունը, որը կուզենամ ներկայացնել, դա կատարողական գնահատման և գրավցման մեխանիզմների ներդրումն է։
Նա ուզում է նշել, որ մենք նախկինում ունեինք աշխատավարձերի համար սահմանված հստակ սահմանակ։ Եվ երբեմն սա նաև խթան էր հանգստանում թիմի համար ոճավոր մթնոլորտի ձևավորման։ Երբեմն դու կարող ցանկանալ գտնել որևէ դրամաբանություն, թե աշխատավարձերը ինչու է տվյալ աշխատակիցի մոտ այդպես ինչպեսի մոտ եկան և հնարավոր է գտնել այդ դրամաբանություն։ Մենք տեսնենք աշխատավարձերի սահմանման հստակ սահմանակ և որի դեպքում ամենակարևորը դրված էր այն, որ աշխատավարձը չպետք է ձևավորվի մարդու բանացային հմտություններով։ Եվ մենք հետնադում էինք այդ մեր սա կոմունիկացիան, որ մենք ունենք հստակ սահմանված սահմանակ, այս սահմանակում դեպքում դրված է և անձի որակավորումների և ինչու՞ է նաև տվյալ հասկիքի համար սահմանված պարտականությունների և կարգնագությունների հիմքը։ Եվ եթե նույնիսկ լինում են թեկնածուները, ոչ թե ավելի համեստ աշխատավարձ են ընդգրկում կամ նաև հակառակը, մենք կոմունիկացնում ենք, որ այս հասկիքի համար մենք հստակ ունենք սահմանված սահմանակ։ Եվ բացի դա ուզում եմ նաև նշել, որ մենք հիմնադրամը պարբերաբար մասնակցում է տարբեր հարցումների և հետազոտությունների աշխատավարձերի հետ կապված, որպեսզի իր աշխատակիցներին կարողանա ապահովել մրցունակ պայմաններ, բայց միևնույն ժամանակ բարենպես, հաշվի առնելով մեր ոլորտային առանձնահատկությունները։ Խրախուսման մեխանիզմների համարադառնալը կարող եմ ասել, որ մեզ մոտ խրախուսման մեխանիզմները ձևավորվեցին ոչ թե ինքնանպատակ, այլ նախ և առաջ հաշվի առած մեր թիմի կարիքները։ Եվ առանձնացրեցին մի քանի հիմնական ուղղություններ, դրանցից էին օրինակ մասնագիտական զարգացման ուղղությունը, որի մեջ ներառում են ամբողջական կրթնալից փորձական կրթաթուժակ, որը մենք տրամադրում ենք մեր աշխատակիցների։ Բացի դա նաև ունենք մասնագիտական կրթաթուժակից, բացի նաև ամեն տարվա կտրվածքով տալիս ենք ֆոնդ է դրամատրում մեր աշխատողներին, որպեսզի իրենք տարբերությունը ինքները անցկալ իրականացնեն, մասնակցեն և կարողանան իրենց մոտ որոշակի հմտություններ և կարողանակություններ զարգացնել։ Մեր աշխատակիցները նաև հնարավորություն ունեն Քիշխորոլ, որի անդամ է Քիշխոր Արմինյան, Քիշխորոլ կրթական կոնֆերանսների մասնակցելու։ Բացի այս ուղղությունը առանձնացրեց նաև հստակ կարևորվեց և ֆիզիկական և մտավոր առողջությունը, և աշխատակիցներին դրամատրում ենք առողջության ապահովագրություն, դրամատրում ենք սպորտի հետ կապված տարբեր բենեֆիտներ, և իդիվս այս ուղղությունների ունենք նաև այն հրախուսման մեխանիզմներ, օրինակ ավելյալ ոչ աշխատակային օրերը կամ երիտասարդ ծնողներին դրամատրվող աջակցությունը, և այստեղ հարկեր համարձակ որ և հայրերին, և մայրերին է դրամատրվում սա։ Այո։ Եվ արդյունքի մասին կուզեմ խոսել, որ իհարկե ճանապարհը դժվար էր և բավականին տևական ժամանակ մեզ դիտ պահանջեց, որպեսզի այս ամբողջ աշխատանքի արտացոլումը մենք ստանք։ Կարող եմ ասել, որ անցյալ տարվա և վերջերս նաև ստացանք այս տարվա տվյալները, նույն Engaging Horizons հարթման արդյունքներով հիմնադրամը նորից իր պատվավոր քարյակում հայտնվեց, և առաջին անգամ միայն արդյունքը ստացինք 2020 թվականին։ Գիտեք, որ մարտահրավերները շատ էին և համավարակ և պատերազմ։ Համավարակի հետ կապված կարող եմ ուղղակի նշել, որ մենք ուրբաթ օրը գնացինք տուն և շաբթի օրը ուղղակի որոշեցինք, որ պիտի հեռավար աշխատենք և ամբողջ աշխատանքը հեռավար տեղափոխեցինք։ Դա մեզ մոտ ալտիվ հավաքագրման շրջան էր, բայց մենք ունեցանք հազարի ավելի հայտարարություններ, մարդիկ, ովքեր ցանկանում էին գնալ Հայաստան գյուղեր դասավանդելու։ Սա մեր հավաքագրման շրջաններից ամենահիթ էր, ամենաշատ հավաքածուն մենք ստացել էինք մինչ 2020 թվականին։ Համավարակի շրջանում նաև մենք մի շարք պրոյեկտներ ենք իրականացրել, դրանցից են օրինակ թվային մեկուսացման, վերջնակ թվային մեկուսացման պրոյեկտը, և գիտեք, որ դասակորսեսը տեղափոխվել էր ամբողջությամբ հեռավար, և աշակերտների մոտ 20%-ը դուրս էր մնացել դասակորսեսից։
որովհետև հասարակ սարքավորներից ենք, որպեսզի կարողանային մասնակցել դասակարգոցին։ Հիմնադրամը իրականացրեց ֆոնդահայթայթում և կարողացա սարքավորներ ներդրել և տրամադրել հերաշակերտներին, որպեսզի կարողանանք մեր կրթությունը հասանելի դարձնել մեր ծիրախների համար։ Բացի դրանից, ուզեմ նշել, որ ամառվա համար մենք իրականացրեցինք վիրտուալ ճամբար և կարողացանք նաև աշակերտներին այդ երկրներ գրավել կրթության ոլորտ։ Պատերազմի ժամանակ կարևոր է, որ մենք ստեղծեցինք արտակարգ կրթություն նախագիծը։ Գիտեք, որ հազարավոր ընտանիքներ դուրս էին մնացել իրենց տներից, դուրս էին մնացել կրթությունից, աշակերտները, և մեր արտակարգ կրթության մասնագետները կարողացան նաև որոշակի չափով ապահովել իրենց ներառել կրթական գործընթացում։ Արդյունքների մասին երկար կարելի է խոսել, բայց ես ուզում եմ ասել, որ նպատակը մեկ է, մենք աշխատում ենք մեր Հայաստանի երեխաների նրանց կրթության և Հայաստանի ապագայի համար։ Ես Սոնան եմ, Դասավանդի Հայաստան կրթական հիմնադրամի մարդկային ռեսուրսների բաժնի ղեկավար։ Շնորհակալություն Սոնան, դուք լավ ծափահարեք։